2-13% սահմաններում է։ Ինչքան հեռատես են գտնվել Միացյալ Նահանգներում, պատկերացնում ես ժամանակին։ Այո, ավելին ասեմ, նվեր, Միացյալ Նահանգներում անգամ նավթը գնում են եւ լցնում են հորերի մեջ, որպեսզի վաղը այսօր, երբ որ նավթը վերջանա, իրենք կլինեն հավանաբար միակ երկիրը, որտեղ դեռ նավթ կունենան եւ կարող են դրանով էլեկտրականություն սարքել կամ նման բաներ։ Ես ի դեպ ասեմ, նվեր, որ մեր ատոմային կայանները, ի տարբերություն ճապոնացիների, 10 տարի ավելի 10 արդեն եւ նրանց ապահովության ավելի բարձր է եւ բոլոր ստանդարտները շատ ավելի բարձր են եւ ես ինչքան չնայած արդեն ուղարկել են մասնագետներին ամերիկյան, ճապոնիա, որպեսի տեղում ուսումնարի վթարը եւ սովորեն դրանից, բայց իրենք ասում են, որ մեր ատոմակայաններին առայժմ, խոսքը իհարկե Կալիֆոռնիայի մասին է, ես դրա մասին եմ լավ տեղյակ, որ նման առայժմ նման վտանգ չի սպառնում եւ նրանք պաշտպանված են եւ երկրաշարժից եւ ցունամիից։ Մենք այստեղ ավելի հանգիստ ենք այդ իմաստով մեզ գում։ Լավ, դերենիք, շնորհակալություն։ Բերութում Շիրազ, ես ինչքան հասկացա, արդեն մեր երրորդ հյուրն էլ է ներկա եւ հետեւում է մեր զրույցին։ Այո, այո։ Շիրազ, այնուամենայնիվ գերխնդիրը մնում է այս ամենի հետևանքը մարդու առողջությունը եւ մարդու առողջությունը։ Հիմա ես ինչքանով գիտեմ, առողջապահության մասնագետ է դարձյալ մեր զրուցակիցը եւ նա կասի, ինչ հետևանքներ կարող է ունենալ, կարող են ունենալ նման աղետները եւ ինչ պիտի անել նման դեպքերում։ Այո, ուրեմն նվեր խորքի մեջ մեր երրորդ հյուրը բժշկուհի Մագի Քեբաբջյանն է, որ առողջապահության մասնակետ է, հոգեբուժ է, ան եւ կքննարկի թե այսպիսի աղետներ ինչպես ազդեցություն ունեն մարդու հոգեգան իրավիճակին վրա եւ ինչպես կգնան մարդիկ նախապես պատրաստվել որևէ աղետի։ Եթե լիպանանի մասին է մեր խոսքը, բժշկուհի, ուրեմն լիպանանցիները ընդհանրապես հոգեբանական ինչ վիճակի մեջ կգտնվին այսպիսի աղետի մբարակային, հակառակ որ հյուլիագայան չունենք, ասենք երկրաշարժի մբարակային կամ մեծ հրդեհներու բարակային, հոգեբանական իրավիճակը ինչ կլինա, ինչպես կգնան ուժել։ Ընդհանրապես հոգեբանական վիճակները երկար ժամկետ աշխատանքի հետևանք որպես գզարկացնենք անգախ իր փնածին ժառանգական հատկություններեն, անոնք արդեն չենք կրնար ասել, բայց քիդակ ցափար երբ կմոդենանք, կթաստիարակենք, կվարժեցնենք եւ ժամանակի ընթացքին մեծ աղետներ դիմակրավելու համար փորձարական աղետալի վիճակներ կստեղծենք, մանուկ հասակեն դպրոցներու մեջ ամեն դարիքին իրեն համապատասխան, մենք արդեն այնտեղ աջեցուցած կլանք ունակություններ, որոնց միջոցով անհատը նման բարակային աղետալի բարակային բարականերուն, որոնց առաջին փոխադարձ նշանը խուճապն է, խուճապեն գվնասվին նվազագույնը կամ նվազագույնը գմատնովին խուճապի։ Երրորդը նման բարականերուն ուրացում եւ խուսափումն է, երրորդ վիճակը որ գաբրինգ, որովհետեւ չվերհիշեն դրյալ բարական, նույնպես հաստիագությամբ եւ աստիճան արթիմագայելու ուղագի թեմ արթեմ քալու վիճակին հետ որոշ չափով ունակություն ցերկ կբերեն։ Եթե մենք հարցնենք ամենալուրջ բարականերուն, եթե այս վիճակները որքանալ մենք պատրաստած լինանք, ինչալ, ինչ պատրաստությամբ հաստիագայելու միջոցներ ցերկ առնենք, բայց գա վիճակը, որ անխուսափելի է, անշուտ ոչ բոլորին, բայց հավանաբար մեծ մասին համար, որ կգոչվի post traumatic stress disorder, այսինքն հետ ճնշումային ընկճվածության վիճակ։ Լիպանանի մեջ, եթե լիպանանի բարակային խոսենք, այս ցեր նշած գեդերը, նախապատրաստությունը եւ խուճապե դուրս գալու ճանկերը որքանով տարածված են ժողովրդին մոտ։ Դուք եթե ընդեք, որ լիպանանի մեջ մեծ աղետ բադահի, արդյոք ժողովուրդը որքանով պատրաստ է, նաև խոսենք հայ լիպանանահայության մասին, նաև որքանով հաստիարակված է դուրս գալու այս վիճակեն։ Թշվախտապար վիճակը, որ ծրագրված բեդագան մասշտաբով մեծ աշխատանքը չի դարված, բայց անշուշտ մեր հերոստատեսությունները, ռադիոները, ընկերային ծառայության գետրոնները, բժշկական գետրոններ, անոնք լան համայնքային թե բեդագան թե
հատկապես գանանց միություններ ավելի աշխուժ աշխատանք կդանին այս ուղությամբ։ Այդ մասին ես ռնամ վկայել ինձի առաջարկված հրավերները նկատառնելով դարիներու ընթացքին, թե գուզում ենք լիփանան այդպիսի մեծ աղետներ բարեփոխապար չունեցանք, բայց դարիներու պատերազմը նույնպես երկարադև պատերազմի որպես արդյունք նույն դեղը գրնար հասցնել մեր ժողովրդին և մեր այս չսեմ անհատական մասնագի մասնավորի հետ արված հաստիարակությունն է, որ որոշ չափով ժողովրդին օգտակար եղավ։ Լավ, նվեր, գուզենք գարչ հարց մնալ ուղել, եթե կարելիություն կա, դոկտոր Քեմբեջյանին, շատ հագիրջ կերպով եթե գրնագսել, Լիբանան որքանով պատրաստ է իբր առողջապահական կարգավիճներ թեմ տնելու աղետիմը։ Խնդրեմ, շատ հագիրջ։ Լիբանանը որպես 10,000 կիլոմետր քառակուսի երկիր, բավականին լուրջ քանակությամբ աշխատողներ ունի, այսպես աղետներու ժամանակ վազելու եւ օգնելու։ Ամենամեծ հիմնարկը ինքը Կարմիր խաչն է, որը ունի 6,000 կամավոր աշխատող, առանց ոչ մեկ ակնկալությամբ իրենք միշտ ներգրավ են աշխատանքի, ունի 260 մեքենա աշխատելու։ Եվ իրենց պլանները շատ հագիրջ գրնամսել, որ 4 մասի կբաժնի, ոչ մեկ աղետի ժամանակ մեծամասնությունը առաջի բուժ օգնությունը կցուցաբերեն, երկրորդը կապահովեն արյուն ինչքան որ պետք է այդ անհատներուն, որոնք վնասվեր են, երրորդը կհասնին իրենց ծառայության օգնության իրենց ընտանիքներուն անհատ առ անհատ, անոնք այսինքն երիտասարդներու միջոցով, որը նույնիսկ բուժ օգնակներ չեն, եւ չորրորդ կարգին ուկան եւ եւս մեկ անգամ գնային ամբողջ տարածքի եղած աղետները։ Ճշմարտաբար մենք վերջերս ունեցանք 2006 թվականի պատերազմը, այնտեղ շատ մեծ լավ բուժ օգնություն ցուցաբերեցին, ունեցանք այդ կի հետո մեծ աղետը, որտեղ մեծ քանակությամբ fuel oil-ը մոտավորապես 15,000 տոննա միայն մեկ գետից թափանցեց միջերկրական ձով եւ դեվեց մոտավորապես 6 ամիս մինչեւ գրցան մակրել եւ ազատվել այդ աղդեն, եւ այդ կսեի, որ 70% աշխատանքը եղավ լիբանանցիներու ձեռքով։ Եվ իրենց գից կա նաեւ քաղաքացիական բաշխանության աշխատողները, որոնք իրենք արդեն աղետի մատերիալի հետ ավելի շատ գաշխատին, քան դե անհատներու հետ, իրենք գրնան շենքերու մեջ մտնել, տապանցել, ոչ մեկ աղետի ժամանակ իրենց մեծ ունեցած մեքենաներով այսպես օգնություն ցուցաբերել։ Շնորհակալություն, շնորհակալություն Բերութին։ Այո, շնորհակալություն Բերութին։ Եվ վերադառնալով Երևանյան տաղավար, գալով բուն խնդրին, պարոն Մարտիրոսյան, մի բան էլ ճշտենք։ Հայկական ատոմակայանը բավարարում է մեր էներգետիկ պահանջների որ մասը այսօր։ Տարեկան միջին 45%։ Դա բարձր է համարվում, ցածր է համարվում, ինչպես։ Դա միջին երկրների շարքում է։ Աշխարհում 32 երկիր ունեն ատոմակայան, մենք միջին դիրքերում ենք։ Այսինքն ատոմակայանից հրաժարվելու շքեղությանը մենք երկար ժամանակ չենք կարող գնալ։ Նույն գերնդով այսօրվա վիճակից, ինչ բնական ռեսուրս ունի Հայաստանը էներգետիկ տեսակետից, եւ եթե հաշվի առնենք, որ մոտակա մի քանի տասնյակ տարիներում դժվար թե այլ ընտանեկան էներգետիկան կարողանա փոխել մեր հայկական ատոմակայանին, նշանակում է մենք պետք է հաշվի առնենք, որ ատոմական դերևս պետք է երկար ծառայի մեզ։ Այս ատոմակայանը, թե արդեն նորը։ Նաեւ այս ատոմակայանը կառավարության մտածումը հետեւյալն է։ Այս ատոմականը պետք է աշխատի այնքան, քանի դեռ նոր ատոմականը շահագործման չի հանձնվել։ Դա նշանակում է, որ գնահատելով ռեալ իրավիճակը, որ նոր ատոմականը 2016 թվականի հունվարին շահագործման չի հանձնվի, առնվազն լավագույն դեպքում 2018 թվականին, ինչպես նշեցին Worley Parsons ընկերության մասնագետները, դա նախնական եւ լավատեսական, ուրեմն կանխատեսումներով, ու հաշվի առնելով ճանապարհային պրոբլեմները, որտեղ բլոկադան դեռևս վերացած չի եւ դժվար թե մոտակա տարիներին վերանան, նաեւ կան հիմնախնդիրներ ծանր
այդ բեռները, ինչպես նաև մեծ չափերով բեռները Հայաստան տեղափոխելու։ Հաշվի առնելով այդ ռեալ իրականությունը, մեր կարծիքով 2020 թվականը դա ավելի հավանական ժամկետ է նոր ատոմակայանի աշխատանքի սկսման եւ այս գործող բլոկի աշխատանքի դադարեցման։ Անկախ նրանից, թե ինչ նոր որոշումներ կկայացնի ՄԱԳԱՏԵ-ն, ինչ նոր որոշումներ կընդունեն Եվրամիության անդամ երկրները, ովքեր հիմա կարծես վերանայումների փուլում են, ինչը թողնել, ինչը շարունակել, ինչից շարունակել օգտվել։ Մենք այդ հարցը քննարկել ենք Ատոմի էներգիայի միջազգային գործակալության, ռուսեն հապավումը ՄԱԳԱՏԵ-ից փորձեն մեծ ընդհանուր տերմին օգտագործել, նաև ՄԱԳԱՏԵ-ի եւ ղեկավարության եւ փորձագետների հետ եւ նրանք էլ բնականաբար նույն կարծիքին են, ինչ որ հայ մասնագետները եւ այդ բաները հաշվի առնելով հաջորդ տարի կսկսվի ՄԱԳԱՏԵ-ի տեխնիկական համագործակցության